Հայտալ եմ իգազմագերբաց երկան տեսի պացման խոսկար դասանեց Հրակ Ավեդանյան, որ անդրադարձավ հեղափոխական և ազգային երկերու փոխանցած տասերագիչ և գարևոր պատկամներուն։ Առաջին գադարումով ելույթ ունեցավ երդասարդ երգիչ Լեմագան Հարութ Լափաջյան, որ իր գադարած երկերու շարքին մեկնաբանեց իր սեպական երգը ամենահայոց բանաստեղծող Հովհաննես Թումանյանի բարերով և Լիբանահայ երաժիշտ Սետո Բաղդասարյան երաժշտական հորինումով։ Աբա ելույթ ունեցավ Լոս Անջելեսեն ժամանած նախավես Լիբանանապնակ հեղափոխական երգերու մեկնաբան Շահե Սկայան, որ ներկաները խանդավառեց իր երգերով և դպավորեց բոլորը իր հնչեղ ձայնով, անգադարեց հեղափոխական և ազգային սիրված երգեր, որոնք ոգեշնչեցին երդասարդները և աժանացան անոնց բարձր քնաադանքին։ Երկանտեսն երրորդ մասնագիցներ Լիբանահայ երդասարդ Եղչուի Լուսին Դեմիրջյան, որ վերջին շրջանին իր իրերահաջորդ ելույթներով կհրաբուրեն ներկաները հայկական երկերու գեղեցիկ մոդուցումով։ Ամբողջ երկանտեսի ընթացքին երկիչներուն ներակցեցավ Սետո Բաղդասարյանը իր նվագախումբով։ Հոյիտալե միգազմագերբաց հեղափոխական երկերու այս պարադոնը անգամ միևս եկավ բացուցելու, որ Լիբանահայ երդասարդության մոտ յուրահատուկ տեղ ունի ազգային հեղափոխական երգը, որ ոչ միայն կնպաստեան օր հայեցի և ազգային դասերագության, այլ նաև կհամարվի անոր հանաբազ Հացը։ Երկանտեսի ամբողջտևողությամբ ներկա երդասարդներն ու բադայանները երգեցողությամբ ու ձափերով ընկերակցեցան երկիչներուն, որոնք երկանտեսը եզրափակեցին արյունոտ թրոշ երգով։